Սա այսօր ոստիկանության պահվածքն է կամ ոստիկանության մեջ գտնվող մի քանի ասկյառների։ Մենք եթե Նիկոլին թվում է, որ ոստիկանության միջոցով կարա ժողովրդի կամքը ճնշի, կարա բռնության գործադրելով կասեցնի այս պայքարը, Դեթո տեսնի ես ժողովրդին ու համոզվի, որ սա անկասելի է։ Ժողովուրդ ջան, այսօր ես Բախումների ընթացքում ոստիկաններից մեկի ուսադիրն է, հայտնվել տղերքից մեկի ձեռքում։ Մենք այս ուսադիրները հարգող ենք, մենք նաև սա պաշտպանող ենք, մենք ի տարբերություն Նիկոլի պետություն կազմակերպող չենք, մենք սա երբեք գետին չենք գցելու։ Ես ելույթից հետո սակահանձնեմ ոստիկանությանը, մի անգամ ևս հասկացնելով, որ մենք իրանց հետ հարց չունենք, մենք պետության սիմվոլներն ու պետական ինստիտուտները պահպանող ենք, ոչ թե սրիկայպես պետություն կազմակերպող։ Այսքանից հետո եկեք ծափարենք ոստիկանությանը, ասենք կանգնեք պետության կողքին և ոստիկանը Նիկոլ չի։ Ժողովուրդ ջան, պապտուի պետք է, արդեն ասել եմ մի անգամ, այդ ինչ որ ասեցի ես, դա իրան չի վերաբերվում։ Ես խոստանում եմ անձամբ, բայց ձեր բոլորի անունից կոնկրետ իրա ուսադիրները տապալելու են գետին, որտեղ ինքը դրան արժանիք չի։ Ինքը բռնությունը գործադրել լրագրողի նկատմամբ, բռնությունը գործադրել կին պատգամավորի նկատմամբ և Հայաստանի Հանրապետության։ Արա, դու պետական պահպանության ծառայությամբ ես զբաղվում, ոչ թե քացի տալով։ Եթե դու շարունակես, իրոք ժողովրդի ոտի տակ ընկնելու ես։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, ինչ տեղի ունեցավ այսօր։ Առավոտվանից մենք սկսեցինք անազանցյան բողոքի ակցիաները, մեր բազմաթիվ ժանապատիվ քաղաքացիներ, երեք տասնյակ փողոցներ պարալիզացրեցին և շարժը կանգնացրեցին։ Այս անձրևի, այս եղանակի, այս պայմաններում ձեր ոգին չկոտրվավ։ Մի անգամ ասել եմ, նորից ասեմ, այս անձրևն էլ պատական չի, այս ես կեղտնա մաքրում, որ տանի երկրից, ու դա չի կարա մեզ կասեցնի։ Ժողովուրդ, ոնց որ Իջևանից 30 հոգով Տիգրանաշենից, Բաշաբարանից, Սարդարապատից եկան հասան Երևան մի քանի հազար հոգով, այսօր երթը ստեղից սկսեցին, չեմ կար ասեմ քանի հազար հոգով, բայց վերջում վերջը չեր երևում։ Նիկոլ, դու վիճակին չես տիրապետում, մի հատ ժողովրդի կամքը նայի։ Ժողովուրդ, ուրեմն ինչ որ պլանավորել ենք, մի քանի բան առաջով գնում ենք, այսինքն վախենում եմ նախատեսված օրից էլ շուտ սրա ստապալ ենք։ Ուրեմն, նախ մի հայտարարություն, վաղը Հայաստանի բանագնացը Ռուբեն Ռուբինյանը Հայաստանի Հանրապետության կողմից հանդիպելու է իր թուրք գործընկերոջ հետ։ Ընդամենը ուզում եմ փոխանցել, որ դուք ժողովրդի կողմից մանդատ չունեք բանակցելու, անիմաստ մի չարչարվեք, դուք մի քանի օր հետո իշխանություն չեք ունենալու և իրավունք չունեք խոսել մեր ժողովրդի կանունից։ Գիտեմ, Ալիևը և Էրդողանը շատ են տխրելու, բայց ըմբռնումով կմոտենան։ Սիրելի հայրենակիցներ, անելիքների մասին, նախ, ինչպես պայմանավորվել էինք, մնում ենք կրկին հրապարակում,
Ես հրապարակը ժողովրդի իշխանությունն է եւ այստեղից են որոշվելու Հայաստանի Հանրապետության քննիները։ Նիկոլայ Լևեսի իշխանություն չունի։ Բան առավոտվանից կտրում եմ ուշադի։ 8-ից 15 կրկին սկսում ենք անազանցյան բողոքի ակցիաները։ Այսօր մենք ունենք մի դժպրություն եւ խնդիր։ Մեր հայրենակիցները անընդհատ ասում էին ուր մոտենանք, որ փողոցը փակենք, ինչ անենք։ Պատրաստ էին վճռական, բայց չգիտեին որ հատվածում լինեն։ Ուրեմն տարբեր խմբեր կգտնվեն Բաղա մայրաքաղաքի տարբեր հատվածներում եւ կպարալիզացնեն քաղաքը։ Մեր մնացած մյուս հայրենակիցները ժամը 8:30-ից սկսած սպասում ենք այս հրապարակում, ստեղից կձևավորենք խմբեր եւ ամեն մեկս կգնանք մի ուղղությամբ։ Ուրեմն այն քաղաքացիները, որ արդեն կազմակերպված են, ձևավորել են խմբեր, իրենք իրենցով որոշում են համապատասխան փողոցները, հաշմերուկները, իրենք արդեն ինքնակազմակերպված միանգամից կգնան այդ փողոցներն ու խաչմերուկները, իսկ այդ քաղաքացիները, ովքեր դեռ կազմակերպած չեն, ձևավորված խմբեր չունեն, 8:30-ից սկսած սպասում են այս հրապարակում։ Եկեք ստեղ միասին կձևավորենք ու ամեն մեկս կգնանք մի ուղությամբ։ Այս ձեր այսօրվա հիմնական հարցի պատասխանը, թե ոնց մաս կազմեն։ Մյուսը, հարգելի հայրենակիցներ, դուք այսօր տեսաք, որտեղ մենք շատ էինք, ոստիկանությունը որևէ կերպ չէր կարողանում խոչընդոտել այն, ինչ ուզում ենք անենք, որտեղ մեր ուժերը չէին հերիքում, կարողանում էին ձերբակալել, բերման ենթարկել։ Հետևաբար շատ կարևոր է ձեր բոլորի ներկայությունը։ Հələ մի պահ պատկերացրեք, վաղ այս բոլորը լինեք գործողության մեջ, ի՞նչ է տեղի ունենալու։ Նիկոլի իշխանության վերջը, երբ որ դուք հարցնում եք որ օրն է այդ օրը, հենց այդ օրը եւ յուրաքանչյուրդ արդեն կոնկրետ գործողության է։ Կոչ եմ անում մեր այն քաղաքացիներին, ովքեր մեր հետ են, ովքեր մեր պես են մտածում, բայց ինչ-ինչ պատճառներով ամեն օր փողոցում չեն, պարզ առաջադրանք մեր բոլոր քաղաքացիները առաջարկում են վաղը Երևանում իրենց մեքենան վարեն առավելագույնը 15 կիլոմետր ժամ արագությամբ, խաչմերուկների տակ 3-5 վայրկյան սպասեն նոր շարժվեն, մեխանիկորեն ունենալու ենք այն, ինչ բոլորս ուզում ենք։ Սա նաև նկատի ունենան մեր այն հայրենակիցները, որ վարորդները, ովքեր պատրաստ են միանալ այս պայքարին, սրանով ևս քաղաքը կպարալիզացնեն։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն այսօր մենք բավարարվել էինք միայն մայրաքաղաքով։ Նիկոլը ոստիկանական ողջ ուժերը կենտրոնացրել էր Երևանում։ Ուրեմն վաղը պետք է փակենք նաև մարզային ճանապարհները։ Վաղը առավոտվանից կոչ եմ անում էլ մարզերում գտնվող հայրենակիցներին միաժամանակ փակել մարզային ճանապարհները, որպեսզի ոստիկանները չկարողանան կենտրոնանալ Երևանում։ Ուրեմն վաղը միաժամանակ ակցիաներ եւ քայլեր ու գործողություններ տեղի կունենան մարզերում ու Երևանում։ Սիրելի հայրենակիցներ, ամեն ինչ ծրագրավորված գնում է առաջ։ Խնդրում եմ, հավատացեք, վստահեք եւ կանգնեք։ Ամեն հաջորդ գալուց եւս մեկ հոգի,
երկու քաղաքացի բերեք հարցերը լուծում ենք սրանց Ուրեմն ժողովրդի պայքարը անկասելի է այս պայքարի վերջը հաղթանակը Առաջ Նիկոլ Հայաստան Առաջ Նիկոլ Հայաստան Առաջ Նիկոլ Հայաստան Ժորջան Անկեղծ եմ ասում Փաստել ենք որ մանդատ չունի գրեթե փաստել ենք որ իշխանություն չունի Մեզ պետք է չնայենք եղանակին դժվարություններին Նորից կոչ եմ անում մեր երիտասարդությանը Վաղը շարունակել դասադուլը եւ միանալ պայքարին Ծնողներին կոչ եմ անում երեխաներին չուղարկել դպրոց Հայտարել դասադուլ միանալ մեզ Գործարարներին կոչ եմ անում Միևնույնը Չի ստացվելու, չեք կարողանալու Ես մարդյան բատանելու Մի քանի օր դադարեցրեք աշխատանքը Եվ միացեք մեզ Ուրեմն ժողովրդյան, նորից հիշեցնում եմ Վաղը առավոտյան Այն խմբերը, ովքեր արդեն ինքնակազմակերպվել են Սկսում են գործողությունները Իսկ անհատ քաղաքացիները գալիս են ստեղ միասին կազմակերպենք ամբողջ օրը Հայաստանի ողջ տարածքում տեղի կունենան մասշտաբային զանգվածային անազանցության ակցիաներ այսօր ցույց եք տվել արդեն որ որևէ ճշմարտություն չեք ենթարկվում 300 հոգի մեկ օրվա մեջ բերման են ենթարկվել մեր ընկերները բաժիններում զարդի լա են երգում Այս պայքարը անկասելի է Մեր ժորջան շարնակմա մեր ծրագիրը Քիչ հետո այս բեմից ելույթ կունենա սիրված երգչուհի Ալա Լևոնյանը Տեղի են ունենալու այս տարածքում քննարկումներ Դասախոսություններ Հավաքվեք միասին կազմակերպեք Եթե զաղվա ձեր օրը պլանավորեք Ձեզ առաջնորդներ պետք չեն, ամեն մեկը առաջնորդ է։ Առայժմ շարունակում եմ մեր այսօրվա ծրագիրը։ Նորից առաջ Նիկոլ Հայաստան, առաջ Նիկոլ Հայաստան, առաջ Նիկոլ Հայաստան։ Ժորդ դեմ դուրս գալուց ձայնս գնացել էր։ Ձեզ տեսնում եմ հետ է գալի։ Ձեր ցավը տանեմ։